Բագրատաշենի մաքսակետում աշխուժ եռուզեռը դեկտեմբերի 1-ից մաքսակետն անցել է բնականոն աշխատանքի։ Վերականգնվել են բոլոր տեսակի բեռնատար տրանսպորտային միջոցների անխափան մուտքը եւ ելքը անցակետով։ Բագրատաշենի մաքսակետը լիարժեք անցել է բնականոն աշխատանքային հունի, այն 24 ժամյա ռեժիմով իրականացնում է սպասարկում ծառայություն եւ կարող եմ ասել, որ բեռնատարների ելքը եւ մուտքը հոսքը, այսինքն ավելացել են էապես։ Դեռևս սեպտեմբերի 28-ին ռազմական դրության պայմաններում պետական եկամուտների կոմիտեն անվտանգությունից ելնելով հայկական պետհամայնշերով տրանսպորտային միջոցների սահմանահատման համար հորդորել էր Բագրատաշենի անցակետի փոխարեն ընտրել Բավրայի մաքսակետը, իսկ այսօր արդեն բնականոն աշխատանքային ռեժիմի անցած մաքսակետում օրորի ավելանում է բեռնատարների հոսքը։ Դեկտեմբերի 1-ից 3-ն արդեն Բագրատաշենի մաքսակետով սահմանահատել է շուրջ 1700 բեռնատար։ Ամսի 1-ի դրությամբ մենք ունենք 410 բեռնատարների մուտք եւ ելք։ Այսօրվա դրությամբ ունենք շուրջ 650-700 տրանսպորտային միջոցների բեռնատարների մուտք եւ ելք։ Բագրատաշենի մաքսակետը հոսքերի ավելացման դեպքում իզորու է իրականացնել պատշաճ մակարդակով իրեն վերապահված մաքսային գործառույթները։ Սահմանահատած բեռնատարների վարորդները բեռի ուղեկցող փաստաթղթերով մոտենում են ձևակերպումների բաժին նախապես անցնելով կշռման և ռենտգեն զննման գործընթացներով։ Փաստաթղթային ձևակերպումը կատարելու համար եթե ստուգում ենք փաստաթղթերը, եթե անապատասխանություն չկա, ձևակերպումը տալիս ենք և վաստողումը թույլ ենք տալիս Հայաստանի Հանրապետության կառավարից։ Եթե թերի բաներ ենք հայտնաբերում փաստաթղթերում, ուղղություն ենք ցույց տալիս, որտեղից պետք է սկսել օգտվել հերթական գործողությունները։ Մաքսակետն ամբողջությամբ համալրված է անհրաժեշտ աշխատուժով և սարքավորումներով, որպեսզի սպասարկումը լինի հնարավորինս արագ ու հարմարավետ։ Տնտեսվարողները մուտ գործելով Բագրատաշենի մաքսակետի տարածք կարճ ժամանակում ավարտում են մաքսային գործընթացները և վստահելով որակել ծառայություն դուրս են գալիս մաքսակետի տարածքից։ Իդեպ դեկտեմբերի 1-ից վերականգնվել է նաև Գոգավանի մաքսակետի բնականոն աշխատանքը։ Հիշեցնենք, որ այն ժամանակավորապես դադարեցվել էր վրացական կողմում ճանապարհների վերանորոգման նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։